ոգրինչ հուզված, բայց համարձակ պատանիները բեմ են դուրս գալիս իրական կյանքի նորամուտի խորհրդով, իսկ հետնաբեմում դպրոցական անհոգ օրերն են ու չվերջացող հիշողությունները։ Արդեն նախկին աշակերտներից ամեն մեկը որոշելու է, ինչ ճանապարհով գնալ և ինչ գրել կյանքի նորեջերում։ Կրթության պատասխանատուները վստահ են, դպրոցում ստացած գիտելիքը նրանց կուղորդի ամենուր և բոլոր հարցերում։ Այս տարիների ընթացքում սովորել եք խնդիր լուծել, ֆիզիկայի խնդիր, մաթեմատիկայի խնդիր, և այս խնդիր լուծելու հատկությունը ձեզ պետք է առաջ մղի, որ ձեր կյանքի հաջորդ շրջափուլերում հանդիպելով տարատեսակ խնդիրների կարողանաք լուծել։ Ավարտական 12 դասարաններից մեկի դասղեկն է Նարինե Մարկոսյանը։ Վստահ է, սաները հպարտանալու առիթներ շատ են տալու։ Շատ խելացի, շատ ավելի կարող ունակ սերունդ է, կասեի, որ շատ սպասելիքներ ունեմ ես այդ սերունդի։ Բնագիտական թեքումով դպրոցում թվաբանական արմատի կանոնը յուրացնելուց ոչ պակաս կարևոր է ազգային արմատներից չհեռանալը։ Պատանեկության շեմին նպատակները տարբեր են, բոլորն էլ սակայն մտադիր են մասնագիտական կրթություն ստանալ տեխնիկական բուհում։ Ռադիոֆիզիկ, էսպայդրությամբ ռադիոֆիզիկա դպրոցնել օգնեց, որ կողմ նորոշվեմ մասնագիտական հարցում ու թե ինչ կողմով եմ ուզում շարունակեմ, դրա համար ասում եմ, որ ռադիոֆիզիկան այս դարավ իմ ընտրությունը, հուզմունքը էմոցիաներով լի։ Չգիտեմ, հուսամ ամեջ լավ կլինի։ Շատ լավ էմոցիաներով ու լավ հիշողություններ ենք մեզ հետ տանում։ Տխուր եմ, որ այս մի էտապը իմ կյանքի այվ ավարտվում է, բայց ուրախ եմ, որ այս ենց է ավարտվում։ Պոլիտեխնիկական համալսարանի ավագ դպրոցին այս տարի հրաժեշտ է տալիս 290 շրջանավարտ։ Սևակ Վարդումյան, Վրեժ Սահակյան, Էպիկենտրոն։